Պատրաստ եք ինձ հաղորդել։ Այո, շնորհակալություն, պատրաստ եմ։ Հարգելի դիմորդներ եւ հյուրեր, Եվրասիա միջազգային համալսարանի թիմը կրկին ողջունում է բոլորիդ բուհի առցանց բաց դռների հարթակում։ Ինչպես տեղյակ եք, 3 արդեն տեղի ունեցավ հանդիպում բուհի իրավագիտության ամբիոնի ներկայացուցիչների հետ եւ ներկայացվեց բուհի իրավագիտության ամբիոնը։ Այսօր մեր բաց դռների օրը նվիրված է լինելու օտար լեզուների եւ գրականության ամբիոնի գործունեությանը։ Ի սկզբանե հակիրճ ներկայացնեմ այսօրվա միջոցառման օրակարգը։ Սկզբում ես հանրային կապերի եւ գովազդի բաժնի մասնագետ եւ դասընթացների կենտրոնի ղեկավար Արմեն Հովասարյանս կներկայացնեմ համառոտ տեղեկատվություն համալսարանի գործունեության վերաբերյալ, որից հետո խոսքս կտրամադրեմ Եվրասիա միջազգային համալսարանի օտար լեզուների եւ գրականության ամբիոնի վարիչ Սոնա Հակոբյանին, իր խոսքը ամփոփելուց հետո համալսարանի միջազգային ծրագրերի մասին կխոսի միջազգային կապերի եւ հետազոտությունների բաժնի ղեկավար Լունե Ջոմարդյանը եւ վերջում մենք հարթակ կտրամադրենք հարց ու պատասխանի համար։ Նաեւ տեղեկացնեմ, որ այստեղ գտնվում են նաեւ բուհի մնացած ներկայացուցիչները, պաշտոնյաներ, որոնք նույնպես կպատասխանեն սիրով ձեզ ուզող հարցերի։ Այս պահին միանգամից չարաշահելով ձեր համբերությունը անցնեմ բուհի ներկայացմանը։ Նշենք, որ մեր այս ներկայացումը մենք կառուցել ենք հաշվի առնելով հենց ուսանողների կարծիքը, այսինքն բուհի ուսանողների շրջանում որակի ու ապահովման կենտրոնի կողմից անցկացվել է սոցիոլոգիական հարցում, որի արդյունքում ուսանողները առանձնացրել են Եվրասիա միջազգային համալսարանը լավագույնս բնորոշող առանձնահատկություններ։ Եվ այդ առանձնահատկությունները հաշվի առնելով, ես այս պահին կներկայացնեմ 5 պատճառ, թե ինչու ընտրել եւ սովորել Եվրասիա միջազգային համալսարանում։ Տիկին Հակոբյան, խնդրում եմ փոխել սլայդը։ Փոխվեց։ Դասի։ Ինչպես տեղյակ եք, Եվրասիա միջազգային համալսարանը իր համար առաջնային նպատակ է համարում ուսանողներին աշխատանքով տեղավորելը։ Եվ դրանով է պայմանավորված, որ համալսարան դասախոսներ ընդունելիս բուհը հաշվի առնում ոչ միայն նրանց գիտության թեկնածու լինելու փաստը, այլև գործատու լինելը։ Այսինքն գործատում եւ նույնժամանակ դասավանդելով Եվրասիա միջազգային համալսարանում, հենց դասախոսությունների ընթացքում արդեն ընտրում է իր համար պոտենցիալ աշխատողներ եւ հետագայում արդեն ընդունում նրանց աշխատանքի։ Եվ դրանով է պայմանավորված, ինչպես տեսնում եք սլայդում, որ այսօր դասախոսների 50%-ից ավել բուհում միևնույն ժամանակ հանդիսանում են նաև գործատուներ։ Համալսարանը պարբերաբար կազմակերպում է վարպետության դասեր։ Վարպետության դասերը անցկացնում են հայտնի խոշոր ընկերությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև հանրությանը հայտնի դեմքեր։ Որպես օրինակ նշեմ, որ միայն վերջին ուսումնական տարվա ընթացքում վարպետության դասեր են անցկացրել Եվրասիա միջազգային համալսարանում այնպիսի դեմքեր հայտնի, ինչպիսիք են Արա Գևորգյանը, Նազենի Հովհաննեսյանը, Խորեն Լևոնյանը, ովքեր կիսվել են ուսանողների հետ հաջողության հասնելու իրենց բաղադրատոմսերով։ Անդրադառնալով վերջին կետին, այսինքն լրացուցիչ դասընթացներին, նշեմ, որ արդի աշխարհում վաղուց արդեն ավանդական կրթության հետ զուգահեռ ուսանողները ցանկանում են նաև լրացուցիչ հմտություններ եւ որակավորումներ ստանալ։ Եվրասիայի դասընթացների կենտրոնը ակտիվ գործող մի կառույց է, որն առաջարկում է բազմաթիվ մասնագիտությունների գծով կարճատև մասնագիտական դասընթացներ եւ տրամադրում եվրոպական չափանիշներին համապատասխան վկայականներ։ Նշեմ նաև, որ Եվրասիա դասընթացների կենտրոնը ակտիվ դասընթացներ է կազմակերպում եւ վերապատրաստում Հայաստանի Հանրապետության ֆինանսավարկային եւ բանկային ոլորտի աշխատակիցներին։ Այսպես օրինակ վաճառքի հմտությունների դասընթացներ է անցկացել վերջին շրջանում Արցախ բանկի եւ Կոնվերս բանկի աշխատակիցների համար։ Եվրասիայի ողջ անձնակազմը, դասախոսական կազմը մեզ մոտ վերապատրաստված են եվրոպական բուհերում եւ դրա համար կիսվում են ձեզ հետ միայն եվրոպական չափանիշներով ապահովված կրթությամբ։ Խնդրում եմ փոխել հաջորդ սլայդը։ Ինչպես տեսնում եք արդեն նկարներից, Եվրասիա միջազգային համալսարանը ապահովված է ժամանակակից բոլոր կրթական եւ տեղեկատվական միջոցներով։
եւ իսկապես բուհը հագեցած է smart գրատախտակներով, պրոյեկտորներով, ժամանակակից համակարգիչներով, բժշկական նորագույն տեխնիկայով հագեցած լաբորատորիա ունի նաեւ մարզական ժամանակակից գույք ունեցող սպորտ դահլիճ։ Շատ կարևոր է, որ դեռևս արտակարգ դրությունից եւ շատ առաջ Եվրասիա միջազգային համալսարանում ներդրվել է Moodle վիրտուալ լսարանի համակարգը, որի միջոցով ուսանողը այլևս կարիք չունի լսարանում գրառումներ կատարելու։ Այսինքն դասախոսությունները չեն թելադրվում դասախոսի կողմից։ Բոլոր նյութերը ուսանողի համար հասանելի են առցանց եւ դրա փոխարեն ուսանողը լսարանում զբաղված է նախագծային կրթությամբ, այսինքն պատրաստում է հետազոտական պրոյեկտներ, որոնք տվյալ պահին պահանջված են գործատուների կողմից։ Այս օրերին համալսարանում նաև ակտիվորեն ներդրվել է Microsoft Teams համակարգը։ Սա մի հրաշալի հարթակ է, որը շատ լավ ներդրում ունեցավ Եվրասիա միջազգային համալսարանում, որի միջոցով այս օրերին նույնիսկ Եվրասիա միջազգային համալսարանում եւ որևէ դասախոսություն բաց չի թողնվում։ Ուսանողները մեծ խանդավառությամբ մասնակցում են դասընթացներին եւ նույնիսկ այն ուսանողները, ովքեր այս պահին ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում մասնակցել on-line դասընթացին, տեսաձայնագրությունների միջոցով, որոնք հասանելի են այս հարթակում, նրանք կարող են այդ դասախոսություններին ծանոթանալ, տեսնել եւ նույնպես ողջ տեղեկատվությանը տեղյակ լինել եւ դա հաշվի առնելով բուհը որոշել է, որ նույնիսկ արտակարգ դրությունից ավարտելուց հետո հատկապես մագիստրոսական կրթական ծրագրում ներդնել առցանց ուսուցման հարթակը, քանի որ ըստ մեր կարգի 50% դասախոսությունները մենք իրավունք ունենք կազմակերպելու առցանց եղանակով, ուսանողների ցանկությամբ կարող է ներդրվել այս համակարգը, հաշվի առնելով օրինակ ուսանողների զուգակցել աշխատանքը կրթության հետ։ Խնդրում եմ հաջորդ սլայդը։ Ինչպես արդեն վերևում մենք նշեցինք, համալսարանի համար անչափ կարևոր է ուսանողին աշխատանքով տեղավորելը։ Եվ այդ պատճառով համալսարանը սերտորեն համագործակցում է գործատուների միության հետ։ Մեր բոլոր ուսանողները իրենց պրակտիկաները անցկացնում են խոշոր ընկերություններում եւ արդեն այդ ընկերություններում աշխատելու ընթացքում այդ ընկերությունների ղեկավարները իրենց արդեն ընդունում են աշխատանքի, այսինքն ցուցանիշն այնպիսին է, որ մոտավորապես 80-ից 90% ուսանողները հենց իրենց պրակտիկաների վայրերում էլ հետագայում անցնում են նաեւ աշխատանքի։ Համալսարանում գործում է նաև գործատուների եւ շրջանավարտների հետ կապի կենտրոնը, որի ղեկավար Մերի Շահբազյանը այս պահին նույնպես մեզ հետ է եւ պատրաստ է մանրամասնել կենտրոնի աշխատանքների մասին։ Ես միայն նշեմ, որ այս օրերին նախապատրաստվում է նաև կարիերայի օրեր հմտությունների զարգացման ամենամյա ծրագիրը, որը այս տարի կազմակերպելու է առցանց եղանակով եւ գործատուները այդ հարթակի միջոցով կիսվելու են իրենց փորձով, փորձառություն են տրամադրելու ուսանողներին, ինչպես նաև կազմակերպելու է փափուկ հմտությունների սեմինարներ ուսանողների, շրջանավարտների համար։ Խնդրում եմ հաջորդը։ Քանի որ միջազգայնացման մասին առավել մանրամասն կներկայացնի Նունե Ջոմարդյանը, ես միայն նշեմ, որ Եվրասիա միջազգային համալսարանի անվանման մեջ պատահական չեն դրված միջազգային բառը։ Բուհում իսկապես միջազգային միջավայր է, որտեղ սովորում են բազմաթիվ օտարերկրացի ուսանողներ։ Ձևավորվել է միջմշակութային հաղորդակցության մի նոր հարթակ, որտեղ հայ ուսանողը ոչ միայն ձեռք է բերում օտարերկրացի ընկերներ, այլև նրանց հետ հաղորդակցման ընթացքում բարելավում իր լեզուների իմացությունը։ Համալսարանում գործում են բազմաթիվ ծրագրեր, թե Եվրամիության կողմից հովանավորվող Erasmus+ ծրագրի շրջանակներում, թե երկկողմանի համաձայնությունների միջոցով։ Եվ անդրադառնանք վերջին 5-րդ պատճառին, խնդրում եմ փոխեք։ Որպես հավատարմագրված բուհը կառավարության համար 476M որոշմամբ Եվրասիա միջազգային համալսարանին 2019-2020 տարվա ընդունելության համար տրամադրվել են բակալավրիատի անվճար ուսուցման տեղեր պետպատվերի շրջանակներում։ Դա նշանակում է, որ միասնական քննական կարգով 55 միավոր ունեցող դիմորդները հնարավորություն են ստանում Եվրասիա միջազգային համալսարանում սովորելու անվճար եւ ստանալ ամսական 5000 դրամ կրթաթոշակ։
Միևնույն ժամանակ նշենք, որ 49 միավոր ունեցող դիմորդները միասնական կարգով ընդունվելու դեպքում բուհում նույնպես կսովորեն անվճար, սակայն առանց կրթատոշակի։ Միասնական քննական կարգով 40 միավոր ունեցող դիմորդները բուհում կսովորեն 50% զեղչով։ Երկկողմանի ծնողազուրկ դիմորդները, առաջին կարգի հաշմանդամություն ունեցող դիմորդները, վերջին 2 տարում բանակից զորացրտված դիմորդները, սահմանամերձ բնակավայրերից դիմորդները բուհում նույնպես կսովորեն անվճար։ Միակողմանի ծնողազուրկ դիմորդները եւ հեռավար բնակավայրերից դիմորդները բուհում կսովորեն 50% զեղչով։ Նաեւ ավելացնեմ, որ բուհում ակտիվորեն ներդրված է ռոտացիոն համակարգը, այսինքն այն ուսանողները, ովքեր միասնական քննական կարգով կընդունվեն վճարովի ուսման համակարգ, հնարավորություն ունեն բարձր առաջադիմություն ցուցաբերելու դեպքում տեղափոխվել անվճար համակարգ արդեն իրենց ուսուցման երկրորդ կիսամյակից եւ հակառակը։ Այսինքն մենք կարևորում ենք առաջին հերթին ուսանողների բարձր առաջադիմությունը։ Խնդրում եմ հաջորդը։ Եվ այսպես, հարց, ինչու սովորել Եվրասիա միջազգային համալսարանում։ Ուզում եմ խոսքս ավարտել, ինչպես տեսնում եք նկարում, մեր իսպանացի փոխանակման ծրագրի ուսանող Խեսուսի խոսքերով, որովհետև Եվրասիան մի մեծ ընտանիք է։ Եվ մեր այս մեծ ընտանիքի գլխավոր գաղափարն այն է, որ եթե շատ խոշոր բուհերում ուսանողը թիվ է, ապա մեզ մոտ նա մարդ է։ Բուհի հետ միասին ուսանողը իր սովորելու ողջ ընթացքում պլանավորում է իր մասնագիտական ուղին, ընդհուպ մինչև աշխատանքի տեղավորվել է։ Եվրասիա միջազգային համալսարանի անձնակազմ ուշադիր հետևում է իր ուսանողների առաջադիմությանը եւ տեսնելով իր պոտենցիալը, ուսանողի պոտենցիալը ինքն է առաջարկում ուսանողներին մասնակցելու միջազգային փոխանակման ծրագրերին, որովհետև մենք շահագրգռված ենք ունենալ հաջողակ, կայացած, բանիմաց եւ միջազգային ստանդարտներին համապատասխան շրջանավարտներ։ Շնորհակալություն։ Այժմ խոսքս ցանկանում եմ տրամադրել Եվրասիա միջազգային համալսարանի օտար լեզուների եւ գրականության ամբիոնի վարիչ բանասիրական գիտությունների թեկնածու Սոնա Հակոբյանին, ով այս պահին գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Միչիգան համալսարանում, այնտեղ իրականացնում է լեզվաբանության ոլորտում հետազոտություն։ Ողջունենք Տիկին Հակոբյանին Միացյալ Նահանգներից եւ Շնորհակալություն Տիկին Հովհաննիսյան, շնորհակալ եմ, բարև ձեզ, սիրելի մասնակիցներ։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն, որ միացել եք այս հարթակին։ Ուզում եմ փորձեմ ձեզ ներկայացնել ամբիոնի գործունեությունը, ծանոթացնեմ ձեզ օտար լեզուների եւ գրականության ամբիոնի մասնագիտություններին եւ դրա ընձեռած հնարավորություններին։ Միևնույն ժամանակ կփորձեմ հակիրճ ծանոթացնել ձեզ ամբիոնի ուսանողական եւ դասախոսական միջավայրին եւ կփորձեմ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարող եք հասկանալ օտար լեզուն եւ ինչպես կարող եք գերազանց տիրապետել օտար լեզուն եւ նույն ժամանակ ձեռք բերելով այլ որակավորում։ Ամբիոնը իրականացնում է կրթություն 3 աստիճաններով, բակալավրիատ, օտար լեզու եւ գրականություն մասնագիտացմամբ, որտեղ դուք կարող եք ուսումնառել անգլերեն լեզու եւ գրականություն, գերմաներեն լեզու եւ գրականություն, ֆրանսերեն լեզու եւ գրականություն։ Նույն մասնագիտացումն իրականացվում մագիստրատուրայում, այսինքն դուք կարող եք ուսումնառել օտար լեզվի եւ գրականության ֆակուլտետում, ընտրելով անգլերեն լեզու եւ գրականություն, գերմաներեն լեզու եւ գրականություն, ֆրանսերեն լեզու եւ գրականություն մասնագիտացումները։ Անգլերենի առումով շեշտադրված է TFL մեթոդաբանությունը, Teaching English as a Foreign Language։ Մենք ուսումնասիրել ենք հեղինակավոր փորձը, համագործակից բուհերը եւ TFL մեթոդաբանությունն ամբողջությամբ եւ փորձել տեղայնացնել մեր ամբիոնի ծրագրերում։ Ամբիոնն իրականացնում է նաեւ ասպիրանտական կրթություն, գերմանական լեզուներ, J02 եւ 07 մասնագիտական պետական շիֆրով։ Ամբիոնի առավելություններից մեկը թերևս այն է, որ ամբիոնում իրականացվում են միջդիսցիպլինար ծրագրեր, այսինքն ձեր հիմնական որակավորման համադրմամբ դուք կարող եք ուսումնառել նաև ոչ հիմնական որակավորում, անգլերեն major եւ minor հասկացությունները կարծում եմ բոլորից ծանոթ են։ Անգլերենի, ֆրանսերենի կամ գերմաներենի մասնագիտված մասնագիտական մասնագիտության հետ դուք կարող եք ուսումնառել մասնավորապես նախագծերի կառավարում, մարդկային ռեսուրսների կառավարում, հյուրանոցային կառավարում,
առցանց մարքեթինգ գովազդ, իրավաբանություն եւ այլ նմանատիպ մասնագիտություններ։ Ամբիոնը հնարավորություն են ձեռում նաև կրկնակի դիպլոմի ներքին կրկնակին դիպլոմի շնորհումը, այսինքն դուք արկա համակարգով սովորում եք օտար լեզու մասնագիտացմամբ, դա կլինի անգլերենը, ֆրանսերենը, թե գերմաներենը, եւ հեռակա կարող եք մասնագիտանալ կառավարում, իրավագիտություն եւ ֆարմացիա մասնագիտություններում։ Ուսուցումն իրականացնում է ամբիոնը, քանի որ օտար լեզվի ամբիոն է, կարող եմ ասել, որ ուսուցումը բացառապես իրականացվում է համագործակցային եւ հաղորդակցական մոտեցումներով։ Շեշտադրվում է ինտերակտիվ մեթոդները, շեշտադրվում են աուդիոլեզվական մեթոդները, որտեղ հենքային եւ կարեւոր են, եւ ուսուցումը բացառապես իրականացնում ենք Քեմբրիջ համալսարանի կողմից թողարկվող դասագրքերով, այսինքն ուսումնական ծրագրերը, դասընթացների մեթոդները եւ դասընթացի մոտեցումն առհասարակ կազմվում է Քեմբրիջ համալսարանի կողմից թողարկվող դասագրքերի հիմքով։ Ուսուցման ընթացքում մասնավորապես մեթոդ մանկավարժություն առարկայի շրջանակներում իրականացնում են ուսանողները դեպքի ուսումնասիրություն, այս կամ այն դպրոցի լեզվի ուսուցման կենտրոնի օրինակով, շատ հետաքրքիր փաստեր են իբրև ուսանողները ներկայացնում տարբեր դպրոցների օրինակներով, լեզվի կատարելագործման շրջանակներում կազմակերպում են օտար լեզվով քննարկումներ, բանավեճեր, վերջին ժամանակում շատ արդիական է դարձել թեթ մենախոսությունների ունկնդրումը, ամբիոնը գրեթե բոլոր առարկաների շրջանակում անգլերեն լեզվի ընթերցանություն, անգլերենի բանավոր խոսքի զարգացում, անգլերենի նաև քերականություն, թիրախային է դարձել թեթ մենախոսությունների ունկնդրումը եւ ինչու՞ չէ նաև ուսանողները փոքր խմբերով իրենք են կազմակերպում թեթ հանդիպումներ ուսանողների եւ դասախոսների համար։ Ամբիոնը լինելով օտար լեզվի ամբիոն, կարևորում է տեխնոլոգիաների կիրառումը դասապրոցեսում, ինչպես նշեցի, թիրախային է աուդիոլեզվական մեթոդի կիրառումը, բուհում ներդրված Moodle համակարգը մեծ հնարավորություններ է ընձեռում, որպեսզի տեղայնացնենք եւ դասախոսությունները, եւ դասագրքերը, եւ նաեւ այն վիդեոները, նույնիսկ տեքստոքերը, որոնք կարող են հետագայում ուսանողները ներդեռնել եւ առցանց նայել Moodle համակարգում։ Ամբիոնում խստիվ ներդրված է նաեւ BBC Learning English հարթակը։ Սա մի հարթակ է, որը խթանում է լեզվի զարգացման բոլոր հմտությունները, ունկնդրումը, բանավոր խոսքը, ընթերցանությունը, այսինքն նորից բոլոր դասընթացներում խստագույնս կիրառվում է BBC Learning English հարթակի նյութերը։ Ամբիոնի առավելությունները, թերևս գլխավոր առավելությունը ամբիոնի միջմշակութային հաղորդակցության հնարավորությունն է։ Ամբիոնը լինելով լեզվակիր ամբիոն, տիրապետելով օտար լեզուների ավելի մեծ հնարավորություններ ունի միջմշակութային հաղորդակցության, միջազգային փորձի ավելի արագ տեղայնացման եւ ամբիոնում ուզում եմ նշել, որ դասավանդում են միջազգային վերապատրաստում անցած մասնագետներ։ Բացի բանասիրության, մանկավարժության եւ լեզվաբանության ոլորտում գիտական աստիճաններ ունենալուց, մեր դասախոսները նաեւ անցել են միջազգային մի շարք վերապատրաստումներ, մասնավորապես ունենք դասախոսներ, որոնք վերապատրաստված են TESOL եւ TEFL ծրագրերով եւ CELTA որակավորումով։ Ամբիոնը հնարավորություն են ձեռում պրակտիկայի, քանի որ ամբիոնն ինքնին պրակտիկ ամբիոն է, ենթադրվում է, որ պրակտիկան, լեզվի պրակտիկ գործունեությունը պետք է դառնա թիրախային։ Սկսած երկրորդ կուրսից մեր ուսանողները կարող են մասնակցել պրակտիկայի, այցելելով համագործակից դպրոցների, վարժարանների, անգլերեն լեզվի դասընթացներին, անելով իրենց եզրակացություններն, ունկնդրելով, միգուցե նաև առաջարկելով իրենց մեթոդները։ Հիմնականում պրակտիկան իրականացնում ենք Հայաստանի Հանրապետության առաջատար եւ լեզվական ուղղություն ունեցող կրթական հաստատություններում, պետական եւ ոչ պետական, կլինեն նախակրթարաններ, դպրոցներ, թե վարժարաններ, ինչպես նաեւ ուսանողները հնարավորություն ունեն իրենց պրակտիկան անցկացնել Հայաստանում գործող լավագույն միջազգային փորձ ունեցող լեզվի ուսուցման եւ ուսումնառության կենտրոններում։ Ամբիոնը համագործակցում է, ինչպես արդեն նշեցի, Հայաստանի պետական եւ մասնավոր դպրոցների հետ, Հայաստանում գործող նորարարական կրթություն հիմնադրամի հետ, մի շարք լեզվի կենտրոնների հետ,
Եվ ամբիոնը նաև ուզում եմ նշել, որ համագործակցում է Ավստրիայի Գրաց քաղաքում գործող եվրոպական ժամանակակից լեզուների կենտրոնի հետ, որը պարբերաբար կազմակերպում է վերապատրաստումներ անգլերեն լեզվի դասախոսների համար եւ այդ ծրագրերի շրջանակներում ամբիոնը ունեցել է հնարավորություն համագործակցության շրջանակում կազմակերպել տվյալակարգի մշակում այլ առարկաների եւ լեզվի ուսումնառության միջոցով վերապատրաստումը եւ տեղայնացնել բուհը։ Ուրեմն կարծում եմ ամբիոնի շրջանավարտները բավականին մրցակցային են աշխատաշուկայում, ինչու որովհետև գրեթե բոլոր աշխատանքային հնարավորությունները եւ լավագույն փորձը պահանջում է օտար լեզվի ուսումնասիրություն, հա։ Ուստի առավելությունն այն է, որ ուսանողը գերազանց տիրապետում է օտար լեզվի բոլոր մակարդակներով, ունի հաղորդակցության գերազանց հմտություններ, մասնագիտության մեջ սերմանվում է անընդհատ աճ, որովհետև լեզուն միանգամյա գործընթաց չէ եւ անընդհատ պետք է ուսանողներն սկսեն իրենց ինքնազարգացումը անընդհատ զարգացնելով խոսքային գործունեության բոլոր 4 հմտությունները։ Դասավանդման հնարավորություններից բացի մեր ուսանողները հնարավորություն ունեն աշխատել հաղորդակցական այլ բնույթի աշխատանքներ իրականացնելով միջազգային կազմակերպություններում կլինի ադմինիստրատիվ ոլորտում, որպես անգլերենի իմացությունը կամ գերմաներենի իմացությունը, ֆրանսերենի իմացությունը նախապայման է։ Եվ ամենակարևոր առավելությունը թերևս եւ տարբերությունը օտար լեզուների մասնագիտացման այն է, որ Եվրասիա միջազգային համալսարանի օտար լեզուների ամբիոնը հնարավորություն է ընձեռում օտար լեզուների մասնագիտացմանը զուգահեռ մասնագիտանալ ոչ մասնագիտական որակավորում ստանալ, հա, այլ մասնագիտության շրջանակում, որն արդեն նշեցի։ Արտահայտային ակտիվությունը նորից կարևորվում է ամբիոնում, այսինքն մենք ունենք նաև եթե տեսնում եք տարիներից, նույնիսկ ունեցել ենք դասընթացներ, որոնք կազմակերպվել են արտահայտային միջավայրում, հա, եթե եղանակը թույլ է տվել, ուսանողական գիտաժողովներ են կազմակերպվել, մի շարք մրցումներ, ամբիոնի առավելություններից մեկն էլ այն է, որ ամբիոնի ուսանողները լինելով օտար լեզվի մասնագետներ, ունենալով օտար լեզվի ավելի բարձր գիտելիքներ, էքսկուրսիաներ են կազմակերպում Եվրասիա միջազգային համալսարանում սովորող միջազգային օտարերկրացի ուսանողների համար, եւ դա եւս մեծ հնարավորություն է կատարելագործելու լեզուն։ Շատ ժամանակ կազմակերպում են օտար լեզվի ֆիլմերի դիտումներ, բացօթյա դասեր, ինչպես նշեցի։ Արտերկրում վերապատրաստվելու հնարավորություն է ընձեռում բուհը, ինչպես արդեն նշվեց բազմիցս, յուրաքանչյուր տարի լավագույն ուսանողները հնարավորություն ունեն մեկնելու արտերկիր 3-ից 12 ամիս ուսումնառելու եւ պրակտիկա անցնելու արտասահմանյան համագործակից բուհերում։ Այս առումով օտար լեզվի ֆակուլտետը ավելի շահեկան է, որովհետև ինչպես գիտեք, այդ ծրագրերում հենքային եւ կարեւոր է լեզվի իմացությունը, իսկ օտար լեզվի ուսանողների մոտ բավականին բարձր է լեզվի մակարդակը եւ ավելի արդյունավետ են դիմում ծրագրերի եւ ունենում բավականին մեծ արդյունքներ։ Ես այժմ կուզենամ մի քանի րոպե խոսքը տրամադրել մեր ամբիոնի շրջանավարտներին, ովքեր հնարավորություն են ունեցել մասնակցել միջազգային վերապատրաստմանը եւ մի փոքր կխոսեն, հա, Նազենի Երվանդյանի խոսքը կխանձեմ։ Նազենի ջան, կներկայացնես քո փորձը։ Նազենի ջան, կամերան ձայնդ կմիացնես։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ։ Ես, ինչպես արդեն ներկայացրեցին, Նազելի Երվանդյանն եմ, Եվրասիա միջազգային համալսարանի օտարլեզվի եւ գրականության ամբիոնի 2019 թվականի շրջանավարտ, 2017 թվականին ծրագրի մասին որոշեցի դիմել համապատասխանելով ուղարկող եւ պահանջներին, պատասխան քննություն անգլերեն եւ իսպաներենից, երկրորդ ուսումնառությունը շարունակելու մեկնարով Իսպանիայից դեկոմպոզիցիա Ելնելով մասնագիտությունիցս շատ կարևոր է լեզուների ප්‍රոստությունը եւ շփումը օտարերկրացիների հետ, ովքեր դարձան մեր ընկերները։ Մեկ ակադեմիական տարին ինձ համար ստացած գիտելիքները կիրառելու եւ նոր հմտությունները ստեղծելու շատ մեծ
2019 թվականին ավարտելով Եվրասիական համալսարանը մանկավարժություն մասնագիտությամբ, հենց այդ տարում սեպտեմբեր ամսին աշխատանքի անցա Եվրասիա միջազգային համալսարանի հետագետային վարժարանում, որպես փոխտնօրենի մեծ հնարավորություն էր ունեցած ամրապնդած գիտելիքները, հմտությունները օգտագործելու եւ կիրառելու համար։ Թերևս այս շնորհակալություն Նազելի ջան։ Կարծում եմ կարող ենք նաև խոսք տալ Ոսկանյան Գայանեին, որը մեր մագիստրատուրայի շրջանավարտն է։ Ուզում եմ նշել, որ Գայանեն բակալավրիական կրթություններ է անցել օտար լեզուների և գրականության ամբիոնում անգլերեն լեզու մասնագիտացմամբ եւ բակալավրի շրջանակներում եւ մագիստրատուրայի շրջանակներում Գայանեն հնարավորություն ունեցել մասնակցել արտասահմանյան միջազգային փորձի փոխանակմանը։ Գայանե ջան, այստեղ ես։ Այո, այստեղ եմ, շնորհակալություն։ Եվ ես Գայանեն եմ Ոսկանյան եւ հպարտությամբ եմ ուզում նշել, որ արդեն 9 տարի է ինչ համագործակցում եմ Եվրասիա միջազգային համալսարանի հետ։ Սովորել եմ Եվրասիա վարժարանում, որտեղ տեսնելով ստացած գիտելիքի որակը, որոշեցի ընդունել եւ շարունակել կրթությունս համալսարանում։ Իսկ այժմ արդեն սովորում եմ օտարլեզուների եւ գրականության ֆակուլտետի մագիստրատուրայի 2-րդ կուրսում եւ ուրախությամբ եմ ուզում նշել, որ ԵՄՀ-ն մեր երազանքները դարձնում է իրականություն եւ տալիս է մեծ հնարավորություններ մեր կարիերան շարունակելու այդ գործընթացում եւ այդ հնարավորություններից մեկն էլ Եվրոպայի առաջատար բուհերում սովորելը եւ ասեմ, որ բակալավրիատ կրթական աստիճանում սովորելու ժամանակ ես հնարավորություն եմ ունեցել սովորելու Իսպանիայի Վալենսիա համալսարանում 1 կիսամյակ, իսկ արդեն մագիստրատուրայում սովորելու ընթացքում ես մեկնեցի Լեհաստանի Լոդզ համալսարանում սովորեցի եւ վերադարձա եւ ասեմ, որ այս գործուղումները, սովորելու հնարավորությունները իրոք մեզ փոխում է մեր ամբողջ կյանքը, մեզ ավելի դարձնում հասուն, մեծացնում է մեր մտահորիզոնը եւ ավելի հասուն եւ պատասխանատու ենք դառնում մենք մեր քայլերի համար։ Իսկ Եվրասիա համալսարանի մասին նշեմ, որ ֆանտաստիկ ուղղակի տեղ է կրթություն ստանալու համար։ Սիրելի ընտանեկան անձնակազմ, որը որ միշտ պատրաստ է եւ կանգնած է իր ուսանողների կողքին, եւ վստահորեն նշում եմ, որ այստեղ ուսանողը իրեն իրոք ապահով է զգում։ Անջատես, որ կապը շնորհակալություն Գայանե ջան, շատ շնորհակալ եմ։ Քո համագործակցության համար եմ շնորհակալ եւ երևի վերջում խոսքը հանձնենք Հնարիկ Մելոյանին, որը եւս ֆակուլտետի շրջանավարտ է եւ ունի որոշակի գրանցած հաջողություններ եւ ամբիոնում եւ արտասահմանյան բուհում եւ մեր բուհում։ Հնարիկ ջան, այստեղ ես, չէ՞։ Հնարիկը լսում է։ Լավ, եթե Քնարիկը այստեղ չի, Քնարիկ ջան, լսում ես։ Երևի թե այս դեպքում, որպեսզի շատ ժամանակ չկացնենք, խոսքը փոխանցեմ, քանի որ արդեն խոսում էինք միջազգային ծրագրերից, քանի որ ներկայացնում էր միջազգային ծրագրերը, միջազգային հնարավորությունները։ Խոսքը կփոխանցեմ միջազգային կապերի կենտրոնի ղեկավար Տիկին Նունե Ջոմազյանին, ով ավելի մանրամասնորեն կներկայացնի բուհի ընձեռած միջազգային հնարավորությունները։ Տիկին Ջոմազյան։ Ձեր ձայնը չի լսվում, Տիկին Ջոմազյան։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլոր ներկաներին եւ ցանկանում եմ ներկայացնել Եվրասիա միջազգային համալսարանի միջազգային կապերի կենտրոնը, միջազգային կապերի ծրագրերը, որոնք գործում են այս պահին։ Եվրասիա միջազգային համալսարանը իրականացնում է բազմաթիվ ծրագրեր ուղղված միջազգային փոխանակմանը։ Այս ծրագրերի շրջանակներում առավել կարևոր եւ նշանակալից դեր է խաղում Erasmus+ ծրագիրը։ Erasmus+ ծրագրի շրջանակներում ուսանողները հնարավորություն են ստանում անվճար 3-ից 12 ամիս կախված ծրագրից ուսումնառել համագործակից առաջատար եվրոպական բուհերից մեկում։
Erasmus+ ծրագիրը հանդիսանում է կրթաթոշակային ծրագիր։ Դա նշանակում է, որ մեր ուսանողները հնարավորություն ունեն ստանալ կրթաթոշակ 750-ից 850 եվրո, կախված այն պետությունից, որը իրենք այցելում են, եւ ստանալով այդ կրթաթոշակը շարունակել իրենց կրթությունը որոշակի ժամանակահատված տվյալ բուհում։ Բացի դրանից, ծրագիրը հոգում է նաև տրանսպորտային ծախսերը, ապահովելով ուսանողների տեղաշարժը Հայաստանից դեպի տվյալ պետություն եւ դրա վերադարձը։ Ծրագրին մասնակցելու համար մեր ուսանողները պետք է ունենան, ուսանողներին ներկայացվում են մի շարք պահանջներ։ Նրանք պետք է ունենան բարձր առաջադիմություն, տիրապետեն անգլերեն լեզվին, հիմնական պահանջը դա B2 մակարդակն է եւ դրսեւորեն հասարակական եւ ակադեմիական ակտիվություն։ Նշեմ նաև, որ այս պահին մենք ակտիվորեն իրականացնում ենք փոխանակման ծրագրեր Erasmus+ ծրագրի շրջանակներում 12 եվրոպական առաջատար բուհերի հետ։ Այդ բուհերի շրջանում կարող եմ նշել Իսպանիայում Վալենսիայի համալսարանը, Սանտիագո դե Կոմպոստելայի համալսարանը, Իտալիայի Տերամոյի համալսարանը, մի շարք համալսարաններ Լեհաստանում, Հունաստանում եւ այլ երկրներում։ Տվյալ պահին մեր համալսարանից արտերկրում ուսումնառում են Սանտիագո դե Կոմպոստելա, Լոձի համալսարանում, Վարշավայի տնտեսագիտական համալսարանում մեծ թվով ուսանողներ, որոնք այնտեղ ներկա պահին գտնվելով նույնպես մասնակցում են առցանց դասերին իրենց համալսարանների եւ ուսումնառությունն ավարտելուց հետո կվերադառնան Եվրասիա միջազգային համալսարան շարունակելու իրենց կրթությունը։ Նաեւ նշեմ, որ այստեղ ակտիվ փոխանակման ծրագրերին մասնակցում են ինչպես ուսանողները, այնպես էլ դասախոսները։ Եվրասիա միջազգային համալսարանի դասախոսների մեծամասնությունը դասախոսություններ է կարդացել համագործակից եվրոպական բուհերում եւ ներկայացրել այն գիտելիքը, որը փոխանցում ենք մենք ուսանողներին այստեղ, նույն ձևով մատուցելով այդ գիտելիքը նաեւ եվրոպական բուհերում։ Ինչու՞ չէ նաեւ բերելով այստեղ եվրոպական փորձը։ Միաժամանակ մենք հնարավորություն ունենք նաև հյուրընկալելու համագործակից բուհերի եւ ուսանողներին եւ դասախոսներին։ Այստեղ յուրաքանչյուր տարի փոխանակման ծրագրով մեր ընդհանուր ուսանողական միջավայրին են միանում նաև եվրոպական համագործակից բուհերի ուսանողները։ Վերջին նախորդ կիսամյակում մենք հյուրընկալել էինք Իսպանիայի Սանտիագո դե Կոմպոստելայի համալսարանի ուսանողներին։ Բացի դրանից, մենք հյուրընկալում ենք նաև դասախոսների, որոնք դասախոսություններ են կարդում այստեղ Եվրասիա միջազգային համալսարանի ներսում մեր հայ ուսանողների համար, ինչը հնարավորություն է ընձեռնում ուսանողներին ծանոթանալ տարբեր մոտեցումների, տարբեր դիրքորոշումների միևնույն հարցը քննարկելիս։ Եվրասիա միջազգային համալսարանի բավականին ակտիվ գործունեության մասին արդեն իսկ վկայում են դες ներկայացված բուհերն ու նրանց անվանումները, որոնք բավականին առաջատար դիրքեր են գրավում ռեյտինգային համակարգում։ Նրանք համարվում են Եվրոպայի լավագույն բուհերը եւ բարձր կրթություն են որակյալ կրթություն են տրամադրում ուսանողներին։ Նշեմ նաև, որ Եվրասիա միջազգային համալսարանի ուսանողները եւս իրենց ուսումնառությունը ավարտելուց հետո, երբ վերադառնում են համալսարան, իրենց գիտելիքները նույնպես կիսում են ընկերների հետ եւ յուրաքանչյուր ծրագրին մասնակցած ուսանող հնարավորություն ունի իր գիտելիքները ներկայացնել եւ ծանոթացնել նոր գիտելիքին մյուս ուսանողներին, որոնց ընթացքում տեղի են ունենում նաեւ քննարկում եւ կարծիքների փոխանակում։
Ես սիրով հրավիրում եմ ձեզ բոլորիդ Եվրասիա միջազգային համալսարան սովորելու, կրթություն ստանալու եւ բարձրացնելու նաեւ անձնային հատկանիշները։ Քանի որ միջմշակութային միջավայրը, որը արկա է թե Եվրասիա միջազգային համալսարանում, թե այն հնարավորությունը, որ մենք տալիս ենք ձեզ ուսումնառելու եվրոպական առաջատար բուհերում, հնարավորություն են տալիս զարգացնել ոչ միայն ձեր գիտելիքները, այլ նաեւ անձնական աճին են նպաստում, դարձնում են մարդուն ավելի ինքնուրույն, ավելի պատասխանատու, կողմնորոշվող եւ ցանկացած իրավիճակում լուծումներ գտնել։ Ես մեկ անգամ եւս ողջունում եմ բոլորին, հրավիրում եմ Եվրասիա միջազգային համալսարան եւ պատրաստ եմ պատասխանել ձեր ավելի մանրամասն հարցերին, ինչպես այս հարթակում, այնպես էլ մեր կայքի եւ Facebook-յան էջի միջոցով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Ժողովրդյան։ Եթե ունեք հարցեր, երևի թե հա կապված օտար լեզվի ամբիոնի ծրագրերի հետ, հասարակության հետ, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Բարև ձեզ, ես հարց ունեմ, որը ուզում եմ ուղղել ձեզ։ Օտար լեզուների ամբիոնում TOEFL եւ IELTS դասընթացների հետ կապված ինչ որ դասընթացներ լինում են, թե ոչ, կամ այդ մակարդակի անգլերեն անցնում ենք, թե ոչ։ Միանշանակ կարող եմ ասել, որ այո, օտար լեզուների ամբիոնում ուսումնական ծրագրերում, ինչպես արդեն նշեցի, ներառված են քեմբրիջյան մեթոդները, իսկ IELTS-ը, գիտեք, քեմբրիջյան մեթոդներով է, միանշանակ մենք ունենք կանոնադրական առարկաների շարք, ներքին ամբիոնական, որտեղ այո, իրականացվում են TOEFL, IBT եւ IELTS academic եւ general դասընթացները։ Ինչպես նաև քեմբրիջյան ծրագրերը, եթե տեղյակ եք, CPE, FCE, B1, B1 ծրագրերը, նաև այդ թեստավորումներն են նախապատրաստվում մեր ամբիոնում։ Իսկ վարձը ինչքան է կազմում օտար լեզուների ամբիոնի անգլերեն եւ անգլերեն լեզվի գրականություն։ Բակալավրի մասին է խոսքը։ Բակալավրի եւ մագիստրատուրայի ու ասպիրանտուրայինների կասեիք։ Այո, բակալավրում արկա համակարգում ուսումնառելու համար վարձը կազմում է 400,000 դրամ, հեռակա համակարգում 320,000 դրամ, դա բակալավրինն է, եւ անգլերեն լեզու գրականություն, եւ գերմաներեն լեզու գրականություն, եւ ֆրանսերեն լեզու։ Մագիստրատուրայում վարձավճարը կազմում է 420,000 դրամ, իսկ ԵՄՀ շրջանավարտների համար, որոնք բակալավրիական կրթություն ստացել են մեր ամբիոնում, 320,000 դրամ։ Ասպիրանտական կրթությունը իրականացվում է արկա եւ հեռակա համակարգերով, ասպիրանտուրայի վարձը կազմում է 400,000 դրամ։ Իսկ եթե ընտրված է մեկ մասնագիտություն, մեկ ուղղություն ու օտար լեզուները որպես հեռակա է, այդ դեպքում փոխանակման ծրագրերը ինչպես են իրականացվում։ Այդ հարցին երևի նկատի ունեք օտար լեզուն, այսինքն հիմնական մասնագիտությունը այլ մասնագիտություն, երկրորդը օտար լեզու։ Այո։ Հա, Տիկին Ջոմարտյանը երևի, հա, այդ հարցին։ Շնորհակալություն, եթե երկու մասնագիտություններն էլ անձը ստանում է Եվրասիա միջազգային համալսարանում, ապա ոչ մի տարբերություն չկա, թե որ ֆակուլտետում է, որ մասնագիտությունն է ուսումնառում ուսանողը։ Միջազգային ծրագրերը Եվրասիա միջազգային համալսարանում բաց են բոլոր մասնագիտությունների համար։ Բոլոր մասնագիտություններից ուսանողները կարող են մասնակցել այդ ծրագրերին։ Ծրագրերը մրցույթային են, մենք ունենում ենք յուրաքանչյուր բուհի համար որոշակի քանակությամբ տեղեր եւ այդ մրցույթները շահում են այն ուսանողները, ովքեր ունեն առավել մեծ առաջադիմություն, միջին որակական գնահատական, ունեն անգլերենի B2 մակարդակ եւ այս պարագայում նաեւ ունեն ակադեմիական եւ հասարակական ակտիվություն։ Համադրելով այս բոլոր հնարավորությունները եւ կազմակերպելով հանձնաժողովի կողմից նաեւ ինտերվյուն ոնց էր հայերեն քննարկում ուսանողի հետ մենք կարողանում ենք արդեն իրականացնել ընտրություն։ Եթե այլ հարցեր կան, խնդրեմ։
որ ասացի կատարում ենք ընտրություն, այսինքն կատարում ենք առաջին եւ երկրորդ մասնագիտությունների միջև։ Ոչ, մասնագիտությունը այստեղ ոչ մի կապ չունի։ Դուք որպես ուսանող պետք է ունենաք գիտելիքներ, ունենաք բարձր առաջադիմություն։ Դա ձևավորվում է ձեր գնահատականների հիման վրա։ Յուրաքանչյուր բուհում ուսանողի առաջադիմությունը հաշվարկվում է նրա միջին որակական գնահատականի հիման վրա, այսինքն նրա ստացած գնահատականների միջինի հիման վրա։ Եվ եթե դուք սովորում եք բարձր առաջադիմությամբ, կարողանում եք ապահովել անգլերենի B2 մակարդակ, դուք ստանում եք հնարավորություն մասնակցելու փոխանակման ծրագրի։ Անկախ նրանից, թե ինչ մասնագիտություն եք ընտրել։ Շնորհակալություն։ Իսկ օտար լեզուների ֆակուլտետ ընդունվելու համար ինչ քննություններ են պետք ու ինչ մակարդակով պետք է հանձնենք այդ քննությունները։ Ինչպես արդեն առաջին սլայդում նշվեց, հա, ընդհանուր բալերի համակարգը ինչքան պիտի հավաքեք, միևնույն ժամանակ միասնական քննություններին պետք է մասնակցեք, հիմնական քննություններն են անգլերեն լեզուն եւ հայոց լեզուն, այսինքն գերազանց քննություն պիտի հանձնեք անգլերեն լեզու եւ հայոց լեզու առականություն։ Լավ կլինի միասնական համակարգ։ Դպրոցի կենտրոնացված միասնական համակարգ։ Այլ հարցեր կան։ Ես կցանկանայի մի երկու խոսք ավելացնել, որպեսզի մասնակիցներին ավելի պարզ լիներ կապված ընդհանուր ուսումնական գործընթացի եւ փոխանակման ծրագրերի։ Ասեմ, որ Եվրասիա միջազգային համալսարանը բավականին մեծ շեշտադրում է անում ոչ միայն տեսական գիտելիքների, այլ նաև գործնական հմտությունների վրա։ Եվ թե բուհում գործող ընդհանուր միջավայրը եւ միջազգային ծրագրերը հնարավորություն են տալիս իրականում կիրառել եւ ստանալ ավելի լայն գործնական կարողություններ ու հմտություններ ծրագրերի շրջանակում։ Հատկապես փոխանակման ծրագրերում մենք ունենք հնարավորություն ապահովելու ոչ միայն ուսումնառությունը, այլ նաև ուսանողի պրակտիկան արտերկրում, որը տալիս է նաև լրացուցիչ գործնական հմտություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, գուցե եզրափակենք այսօրվա մեր առցանց հանդիպումը։ Հիշեցնեմ ձեզ, որ հասարակայնության հետ կապերի եւ գովազդի բաժինը ողջ տեղեկատվություն այս հանդիպման մասին մանրամասներով ուղարկի բոլոր գրանցված մասնակիցների էլեկտրոնային հասցեներին, կարող եք ստուգել եւ հետեւել մեր հետագա նորություններին եւ առցանց հանդիպումներին։ Շնորհակալություն բոլորին, կհանդիպենք հետագա առցանց հարթակներում։ Ցտեսություն։ Ցտեսություն։